Kirika Tigers! Helen the Super Tiger! Hurry, hurry, come first! Hurry! Oh! Zis doamna asta și mor puta pe tete, ba! Chiar pe coste, Marti Cascațe, stai în miere! Գանկս, իմ համար ավտոկարն է, սիկսեմ։ Աղջի դես պասի միատ կեզ կշեմ, հետու կմտածեն կավտոյ մասին, լավակ։ Իշպես կասեր ողորմացի, սիրածս, լիբով զրա պարյուբի շիխազնա։ Այ եզո, այդ բասենի ջուր չխում ես պրծստես, Այն արա, չեր սպասում, այդ կաշարակեր պորտաբույց դեպուտատ։ Իա, այն ենդ, խի դու այդքան փող ունես, որ գեկել ես թանգալու սահունա։ Ես ասաղի թաշիվը կպագեմ նոր կիմանակ, այդ խեղշտղում, որ գողացել եք, որտեղ եք տարել պահել, պատվալ մատվալ եք տարել։ Եզո, լկեր ես մենթին։ Այո ասարև, ավջիլ է հասի վրա ինչ ես նստե։ Դուք ես ժամին ինչի տունը չեք, ծնող չունեք։ Հել աղջի։ Ես ինչ բաց ես հակաց։ Պրպզի հել, պրպզի հել։ Գորջա, մենակ ինչ մի սպանի, աղպել, մի սպանի։ Ես ինչ ամոսոկա, խմես։ Հաղջայինց մի սպանի, գոր խնդրում եմ մի սպանի, գոր, գոր, մի սպանի, մի սպանի, ես կնիկ ունեմ, երեխա ունեմ, սիրաց ունեմ, մի սպանի, ուժեղ ճախ, խրջախ, խրջում եմ, չս պալեց գոր ունեմ։ Որտեղ եք պայել էտ տողում։ Այ Որտեղ եք պայել էտ խեղթղում, հեն արա։ Դետը սախրանիքիտ ինչ եմ անում։ Գորջան ես իտ տղեմ էր աղպեր, ես ենյակ է եք պայել, հեն աստանիր։ Պպզի եկ անսնի արա, պպզի եկ անսնի արա, պպզի եկ անսնի արա։